Մայիսի 27-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կգտնվի արևմուտքից ներթափանցող ցիկլոնի ազդեցության գոտում, որի ներխուժումը կսկսվի հետկեսօրյա ժամերին։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ կեսօրից հետո դեպի երեկո Հայաստանի շրջանների մեծ մասում սպասվում է ամպրոպային անպամատության զարգացում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը մինչև կեսօր երկրի ողջ տարածքում առանց տեղումների եղանակը կպահպանվի։ Կեսօրից հետո դեպի երեկո շրջանների մեծ մասում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին գոտիներում անձրևները կլինեն ինտենսիվ և կտեղա կարկուտ։ Ամպրոպների ժամանակ սպասվում է քամու ուժ գնացում պոռթկումները մինչև 18-ից 22 մետր վայրկյան արագությամբ, օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում երեկոյան սպասվում է անձրև և ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 6-ից 10, ցերեկը 19-ից 23 աստիճան տաքություն։ Երեկոյան ժամերին անձրև ամպրոպ քամու ուժ գնացում կդիտվի նաև Կոտայքի մարզում։ Լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 4-ից 8, ցերեկը 19-ից 22, նախալեռնային հատվածներում գիշերը 12-ից 15, ցերեկը 23-ից 26 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում երեկոյան ժամերին սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, գիշերը մարզում կդիտվի 4-ից 8, ցերեկը 17-ից 21 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում կեսօրից հետո սպասվում է անձրև և ամպրոպ, Լոռիում գիշերը կգրանցվի 7-ից 11, ցերեկը 18-ից 22, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 12, ցերեկը 19-ից 22 և Տավուշի հովտային գոտում գիշերը 12-ից 14, ցերեկը 22-ից 25 աստիճան տաքություն։ Երեկոյան ժամերին անձրև և ամպրոպ է սպասվում նաև Արագածոտնում, լեռնային գոտիներում տեղումները կլինեն ինտենսիվ, հնարավոր է նաև կարկուտ։ Մարզի լեռնային գոտում գիշերը սպասվում է 4-ից 8, ցերեկը 18-ից 21, նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 14, ցերեկը 23-ից 27 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպները կուղեկցվեն քամու ուժ գնացման մինչև 20 մետր վայրկյան արագությամբ։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 11-ից 15, ցերեկը 24-ից 27, Արարատի հովտային գոտում գիշերը 15-ից 18, ցերեկը 28-ից 31 և Արմավիրի մարզում գիշերը 14-ից 17, ցերեկը 28-ից 30 աստիճան տաքություն։ Վայոց ձորում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 5-ից 8, ցերեկը 16-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 13-ից 16, ցերեկը 28-ից 30 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում երեկոյան ժամերին առանձին գոտիներում սպասվում են երակային բնույթի կարճատև անձրևներ, որոնք կուղեկցվեն ամպրոպներով։ Մարզի լեռնային գոտում գիշերը կանխատեսվում է 4-ից 7, ցերեկը 17-ից 20, նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 10, ցերեկը 20-ից 24 և հովտային գոտում գիշերը 13-ից 16, ցերեկը 28-ից 30 աստիճան տաքություն։ Երևանում երեկոյան ժամերին սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, ամպրոպները կուղեկցվեն քամու ուժ գնացման մինչև 18 մետր վայրկյան արագությամբ։ Գիշերը մայրաքաղաքում կդիտվի 14-ից 16, ցերեկը 27-ից 29 աստիճան տաքություն։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները և կանխատեսումները, կհանդիպենք վաղը։